Acarabeti hems pinnera meknar kelen. Acarabet ketejem, misht statsi ravelin. Մենք ոչինչ չգիտենք, մեծ հասանելի չեն փաստերը, նախաքնության մարմինը դեռ աշխատանք ունի անելու, այսինքն քնություն է ընթանում, ամենահամար բանն էլ աշխարհում փաստն է, փաստերը կներկայացնեն, մենք էլ տեղյակ կլինենք։ Մենք ասել ենք, որ կոռուպցիայի դեմ պայքարում, չարաշահումների, վատմումների դեմ պայքարում մենք չենք բաժանելու մարդկանց յուրայինների և օտարների, ինչպես եղել են նախկինում, այդ բաժանումը չի լինելու և կարծում եմ արդեն համոզվել եք, քանի որ կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում ներգրաված են եղել եւ փոխնախարար եւ տարբեր մաքսային հարկային գործիչներ։ Մաքսային գործողությունը ինք հասկացելու հիմքեր կան։ Ես որևէ մեկին հանդեպ կասկած չունեմ, ասացի, որ ամենահամար բանը փաստն է, փաստեր կլինեն, կխոսեն բոլորը։ Այսինքն վստահում եք արդի գործողություններին։ Այո, իհարկե։ Վստահում եմ, Դավիթ Սանասարյանն էլ կարող է իրեն ի պաշտպանություն գործել։ Տիկին Նազարյան, ինչ եք կարծում, սրանք ըստ էության համարվում են մարմինները, կարևոր մարմինները, պետական մարմինները, ԱԱԾ-ն, վարչապետի պետական վերահսկողական ծառայությունը, փաստորեն այս երկու մարմինների միջև այսպիսի լուրջ տարաձայնություն կա, եթե այսպես ձևակերպեն, այս սա չի վնասում կամ չի հեղինակազրկում Նիկոլ Փաշինյանի ու այս իշխանության։ Ոչ, ընդհակառակը, նախկինում էլ գուցե եղել են տարաձայնություններ, բայց այդ տարաձայնությունների վերաբերյալ հանրությունը որևէ տեղեկություն չի ունեցել, բոլոր հարցերը ներքին կարգով են լուծվել, իսկ հիմա դրանք բարձրաձայնվում են և մենք հնարավորություն ունենք տեղյակ լինել և դատել փաստերով։ Սա ևս մենք բացառում ենք, որ կարա լինի այս պատճառը բարելինի այսպես քաղաքական հետապնդում, որ պաշտոնային նկատմամբ քաղաքական ենթատեքստով որ գործի անցում, որ հարցը շարունակում է։ Այո, ես բացառում եմ, որ որևէ պաշտոնյայի գլխին, այսպես ասած, կարող են որևէ մեկը գործարկել և նաև բացառում եմ, որ որևէ մեկը մեղավոր լինելու դեպքում մնա անպատիժ։ Եվ ԱԱԾ-ն այսօր ասացի կներեք։